մեծ արգո փոխնախագահ, արգելի գործընկերներ, մեկ-մեկ որ այսպես դաշնակցությունը խոսում է, ուզում ես մի պահ հիշողությունից ջնջած լինես, որ 16 թվականին այս նույն մարդիկ, երբ որ պատերազմը տեղի ունեցավ, կոալիցիոն իշխանություն էին որպես այդպիսին, ու այնպիսի մի տոնով են փորձում արդարացնել իրենց վարած արտաքին քաղաքականությունը, կարծես 16 թվի ապրիլյան պատերազմը որպես այդպիսին չի էլ եղել։ Միարձագանք եք տեղից։ Պարոն Խաչատրյան, խոսում եք պատերազմ բերելու մասին, ասում պատերազմ բերել եք, եթե ձեր տրամաբանությամբ գնանք։ Պարոն Խաչատրյան, ես այստեղից ձեր հետ չեմ երկխոսել, երբ որ այստեղից ելույթ եք ունենում, մի բառով ձեզ չեմ ընդհատել։ Հետևանքները որպես այդպիսին կարևոր են, բայց ձեր ասածի կոնտեքստում, պատերազմ բերելու կոնտեքստում, դրանք նույնական են որպես այդպիսին, երկու դեպքում էլ պատերազմ է բերվել։ Սա բանավես չի, մի արձագանք եք տեղից։ Էդ էլ դեր հարց է, որ այստեղից պարբերաբար Սերժ Սարգսյանի, Ալի Իլհամ Ալիևի խոսքերը, որ մեջ եք բերում, մեր գործընկերները հատկապես մեջ են բերում, ասում են Իլհամ Ալիևը անընդհատ ասում է, ինձ ստիպում էին ճանաչել փակ դռների ետևում Արցախի անկախությունը, նույն Իլհամ Ալիևն էլ մեկ մերթնդմերթ ասում է, որ ապրիլյանից հետո ապրիլյանի կանգնեցնելու պայմանը Սերժ Սարգսյանը խոստացավ հողերը հանձնել, հետո գնաց իր մոտ ինչ-որ բաներ կազմակերպեց, չարեց, հետո չգիտես ինչի չեք ասում։ Բայց պարոն Մամիջանյան, վերադառնալով ձեր ասածին, երբ որ ասում եք, որ պետք չի այդ հատորները հարստացնել, խնդրում եմ հիշեք, որ ձեր կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանն էր, որ Հայաստանին հանրային կերպով մեղադրեց Գանջայի քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորելու մեջ։ Ու ինչ վերաբերվում է այստեղ արդեն տասնյակ րոպեներ ու կամ ժամեր տևող այս ինքնորոշման կռիվը տալուն որպես այդպիսին, ուղղակի ուզում եմ մի պարզ ճշմարտություն որպես այդպիսին բոլորս հիշենք, որ ժամանակին 99 թվականի, եթե չեմ սխալվում, ստորագրվեց Ստամբուլյան խարտիա կոչվող փաստաթուղթը, որը ինքն իրենով իր մեջ ունի մի շատ կարևոր բաղադրիչ, որը հետևյալն է, որ ինչ-որ մի պետության տարածքում ապրող բառացի չեմ մեջբերում իհարկե, փոքրամասնությունների իրավունքները կամ ազգերի իրավունքները որպես այդպիսին ոչ թե խաթարում, այլ ամրապնդում են այդ պետության տարածքային ամբողջականությունը, այսինքն ազգերի ինքնորոշում չկար, այտենց ձեր դաշինքի առաջնորդը գնաց ու ստորագրեց դա որպես այդպիսին, ու այդ տրամաբանության մեջ, երբ որ նայում ես, երբ որ նայում ես այդ տրամաբանության մեջ, թե փաստացի ինչեր ա ստորագրել, ինչերի հետ ա համաձայնվել, ինչ ա արել, գուցեև ընդհանրապես այդ լոգիկայից դուրս չի, որ դուք մեղադրում եք, ասում եք ինչու ասվեց Արցախը, Հայաստանը եւ վերջ արտահայտությունը, բայց այդ տրամաբանությունից արդեն իսկ դուրս ա այն, որ այսօր եկել եք ու փաստացի ասում եք ինչու հիմա չեք ասում այդ նույն արտահայտությունը։ Ես շատ ավելի պարզ փորձեմ խոսել, հարգելի գործընկերներ, երբ որ ասում ենք, որ լավ դուք ես ձեր դիրքորոշումները, որ Տիկին Կարապետյանը կամ մյուսները խոսում են բառամթերքի մասին, խոսում են տերմինների մասին, որ ասում են այս տերմիններով խոսելու դեպքում միջազգային հանրությունը մեզ ընկալում, դուք ասում եք շատ լավ, բայց դա ձեզ չոգնեց, չխանգարեց Ադրբեջանին սեպտեմբերին հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա, ասում ենք այո, չխանգարեց, բայց նաև դա օգնեց այդ հարձակումը կանգնեցնել, ու հենց միայն դա օգնեց այդ հարձակումը կանգնեցնել, որովհետև միջազգային իրավունքի այն սուբյեկտները, որոնք որ օգնեցին դա կանգնեցնել, այդ հարձակումը կանգնեցնել, առավել քան հաշտ են այդ տերմինաբանության, կոնկրետ այդ բառամթերքի ու մնացածի հետ որպես այդպիսին։ Մեծ հաշվով, հարգելի գործընկերներ ու հարգելի քաղաքացիներ, այստեղ տեղի ունեցողը շատ կարևոր քննարկում է, շատ կարևոր է, որ այն մտքերը, որոնք որ հնչում են, հնչեն, հենց միայն նրա համար, որ արձանագրվեն, որովհետև փաստացի այստեղ մի քանի անգամ նույն խմբակցություն կոտրում է իր իսկ կողմից նախորդ խորհրդարանական ընտրություններից հետո այստեղ ամենաշատ արձարծված թեզը, իր իսկ կողմից, այո պարոն Թևանյան, դուք հենց այստեղ այս ամբիոնից կոտրեցիք այդ թեզը, որովհետև դուք էիք կամ ձեր գործընկերներն էիք, որ ես գումարման ամենասկզբից ձեր թիվ մեկ մեղադրանքը որպես այդպիսին եղել է, ինչու եք այդ արտահայտությունը անում, ինչու եք այդ արտահայտությունը արել Արցախը, Հայաստանը եւ վերջ, բայց փաստացի այստեղ եկաք եւ ասացիք, որ գիտեք ինչ, անկախության հռչակագիր,
վերամիավորում, անկախությունը ընդամենը կամ ինքնորոշումը դրա ճանապարհին ընդամենը մի քայլ, այսինքն փաստացի դուք ընդունեցիք, որ այս մեկ տարի շարունակ, տարի ու կես շարունակ, պարոն Թևանյան, մեղադրում էիք վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընդամենը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին հղում անելու մեջ։ Դուք դա ընդունեցիք, ու սա այլևս արձանագրված փաստը, ու սա շատ կարևոր է, որ արձանագրված այլևս։ Ես վստահ եմ, որ եթե մենք մի քիչ էլ խոսեինք, էլ ավելի կարևոր ու էլ ավելի մեծ արձանագրումներ կլինեին։ Բայց ցավոք ժամանակը կարճ է, բայց լավ կողմն էլ այն է, որ դուք վերջապես վերադարձել եք խորհրդարան, ու նման քննարկումներ մենք ավելի շատ կունենանք։ Շնորհակալություն։